Կյանք ասում եմ ինչ լավ է, որ դու իմ մարդ տեսակն ես սիրում, ոչ թե մեքենաներն ու փողերը։ Դե հա կյանք ես։ Կյանք մի րոպե սպասի, գնամ խանութ սիգարետ առնեմ գամ, հա։ Լավ։ Երեխեք, նայեք, ընկերս ինչ մեքենա է քշում, ասենք Ferrari է։ Դե ցխկվեք, ընկերուհիներ։ Մամա ջան, հլպատում հանները, երեխեք բահլակը։ Բախ Ferrari կմեռնե, մամա ջան, Ferrari։ Ո՞նց եմ գժվում։